vielleicht zusammen. Oder, weiß nicht. Ich habe das nicht gesehen. Wenn ich jetzt ein Chemisch gehe, wo ich auf Chemisch gehe, dann denke ich jetzt... Sozialer Schumanenza, das ist der Luparum Stoikimot. Ich habe mich nicht mehr. Ich habe mich nicht mehr so gut gemacht.
չգիտեմ, ես աղջիկ այդ խոսամ կամ գնում եմ, չգիտեմ ինչ անելու։ Ու մի հատ 50 գցում են նորեն սկսում վիրահատել այդ ժանրից։ Դա իբբշե չգիտեմ ինչ է։ Այդ որը բանի համար էլի, խիզախության համար։ Հա։ Բայց ավելի շատ ազդում է որպես ինչ որ պլացեբո, որ տիպը վայ հիմա խմելեմ, այլ հիմա կարամ գնամ խոսամ, ոչ թե որ 50 գցում ես դժվար ցած բեսամ փողի կանքը դելի։ Չգիտեմ, ինձ թվում է, դա կարող է։ Զուտ ոնց որ դու քեզ համոզում ես, որ արդեն խմած ես, ըհը։ Հիմա կարելի է։ Բայց այդ համոզելով էլ էլի ոնց որ սենց փոխվում է ընկալումը աշխարհի։ Չէ, ի՞նչն է փոխվում։ Ասում որ ես լավ խմածել ես, որ դանդաղ մտածես բան, ոչ թե դա բայց այս խոսքի կամ ասենք այսպես ավելի, չգիտեմ ոնց է, տարբեր է սելի հաստատ օյեղ ժամանակվանից, տարբեր է քեզ պահում, հա, կարող է, բայց որ ոնց որ հիմնականում հաջորդ օրը ափսոսում ես, որ քեզ տենց էիր պահում։ Ես իմ ես փորձում եմ հիշեմ, երբ եմ խմած եղի, ինչ արել ու բաբշե չեմ ափսոսացել։ Ոբշե քան չես խմել։ Չէ, խմել եմ ու տարօրինակ եմ պահել, բայց դե հիմա ասենք չեմ ափսոսացել, որ դենց եմ պահել։ Քի, ոչ քիչ էր, ասենք չես խմել, հետ տվի ինչ որ պատական դեր։ Մի անգամ, հա, հետ տալը միշտ տհաճա իրականում, ոնց որ տհաճա այն առումով, որ ցոր ասենք զզվելի բան է, ասենք սաղ մարմինով է գալիս ու բերանից է դուս գալի, փոխանակ ուրիշ տեղից դուս գա ու ասենք երևին այդքան է լավ չի ուրիշներին հանդեպ, հա, ասենք դու ինչ որ ասենք ընդնում ես կեղտոտ բան, այդպես մեկը կիսը վրա է, հետո մեկը հետված, հա, ինչու մեկը շնչում է բան անում, այդ դիտենց հաճելի չի, հաճա, հա, բայց ասենք պահել ենք նկատուն եմ, ասենք խոսքի ուրախ պահես քեզ, ինչ որ թրվռած բան ունես, երջանիկն ես, ինչ որ տարօրինակ բաներ անես, բայց որոնք որ այտենց ասենք վատ չէ, այդ տալ չի էլի, ասենք խնդրած խոսած ես, կարաս, բայց ոնց որ ինքը թրիգեր է անում այդ բաները ինչ որ չափով, ալկոհոլը, հա, չէ, հենց այդ դեպքում հիմնականում ինքնախափությունն է, էլի ինձ թվում է, չէ, եթե այդ տիպի կարենա իր քեզ խափեր, քեզ չայ տային բանի մեջ, ֆլասկի մեջ լցրած, ասեն խմի կոնյակա, բանն է, հա, տափաշիշ, տափաշիշի մեջ դալու էր, դա չգիտե այդ բառը, ասեն չա խմեր ու միանգամից սկսեր բանն է, ինձ թվում է դա այդպես չի աշխատում, կամ ասեն ինչ որ ալկոհոլի համով, հա, ինչ որ համ մեջ մցնեին, ասեն կոնյակա 45% անոց, բայց չայ լիներ։ Դե դու՞մ ես, դա անկապ չի էլի որ մարդի։ Ասենք դու կարաս նույն ձև այնենց քեզ ինքնախապեություն անես, որ խմած ես ու չկարնաս ավտոգշես։ Դե դա չի լինում էլի, այսենց ոնց է խոսքի։ Ինչ որ դեպքերում հաստատ չես, որ ասենք ուզում ես զուտ անջատվես, կարաս հա խմել, որ ցենտպես եմ լարված ես, ուտ ուզում ես ոնց որ լարվածությունը հանես, կարաս, ասեմ չգիտեմ ինչքան որ խմում ես, անջատվում գնում քնում ես, որ կարողանես չկարանայիր քնել կամ կարող ես ինչ-որ տարտեր ունես, բան, բայց իրականում գիտես չէ, ալկոհոլը դժվարացնում է քնելը, դժվարացնում է քնելը ֆիզիկապես, այդ քեզ թվում է, որ ասենք օրինակ չգիտեմ 5 հատ պիվա ես խմել, իրեն գիշերվա ժամ 3-ն է եկել տուն, ասում ես որից շլավս ես գլուխը թեթև ֆռում ու բան, ու դու սենց մեկը քնում ես, ու քեզ թվում է դու ես համ արագ քնեցիր ու լավ ես քնել, բայց ալկոհոլը ոնց որ ահագին վատացնում է քնելու process-ը ու քնի որակը, քունի որակը, քնի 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 որակը, դե վատացնում է որակը, հա, բայց զուտ եթե sense եթե չես կարող խնդրեմներ ունես ու բանը դի հոգեբանական, իհարկե լուծում չի ակնհայտորեն, բայց շատ լոկալ կարող է, դրանից գնաս կեժամ բեսամ պարակ վազես, սաղ գլխից դուս կգա,
Մենակ կմնա արավոնց ես չմեռնեմ, կգես մի հատ սարը դուշի տակ կմտնես, հետո մի հատ տակ, հետո մի հատ սարը մի հատ տակ, գնաս կպարկես, կնես. Չէ, ճգում ես մեկա մտածելիք հետ չի անջատվում. Ոնց որ խոսքի։ Ինձ թվում է, եթե խոսքիս էլ ինչ-որ ուրիշ ձևի պրոբլեմ են դայաղանում քեզ, ասենք էդ… Դայաղ չեն անում, դու… Հա, դու քո գլխին սարքում ես, կոպիտ ասաց։ Ինքը ոնց որ իր վրա է, էլի վերցնում։ Ինչը։ Ասենք, եթե ինչ-որ ուրիշ ավելի կարևոր պրոբլեմ կա, օրինակ չմեռնելը, ինքը այդ մնացածը սենց ենկոմ է թողում, մտածում է դրա մասին, հիմա ասենք արագ վազում ես, շնչահեղձ ես սրնում, բայց ես մեզ վազեմ, որ նրա մասին չմտածեմ, ու տենց աշխատում է։ Ու տենց վազեցիր, ինչ ես մեռնում, ահա, հետո հասնում ես տուն, ասում ես ինչ լավա չմեռա, պարտում ես հետ ես գալիս, էլի հիշում ես։ Դե կարող է հիշես, բայց ոնց որ հնարավոր է ուրիշ ձևով նայես դրան, կամ ասենք մի քիչ կամ այնքան հոգնածրնես, միանգամից քնես, ասես որ մեռնում ես, շարունակես վազել, ինչ վազել։ Դե չէ, ոնց որ երևի շատ ռադիկալ եմ ասում, բայց ասենք ես որ հիմնականում գնում եմ վազելու, այտենց աշխատանքային օրվա կեսին է դա ելնում, ասենք ինչ որ մի քանի ժամ աշխատում եմ, հետո գնում եմ վազում, հետ եմ գալիս, որ հետ եմ գալիս, ոնց որ նոր եկա ծննեմ գործի, այնք ուղղես այդ կարգի թարմա, ու ինչքան էլ բաներ կային մտածելու մինչև այդ օրը, լավ չի, էսի չի ստացում, էնի չի ստացում, էսինենց, հիմա ոնց որ ես թարմ ուղեղով եմ կարում այդ նույն հարցերին մոտենամ, ու տեն շատ ավելի լավ է, քան ասես նույն ձև թթված նստես ավել ժամ եւ այլն։ Չեմ ասում դա լուծում է, բայց ասում եմ, որ կարա օգնի ինչ-որ դեպքերում ուրիշ ձև նայես էլ հետքո պրոբլեմներին։ Պրոստե այդ խմելն էլ դու հա լոկալ լուծում ես այդ խնդիրը քնելով, չմտածելով դրա մասին, առավոտը զարթնում ես, ասում ես, արա ես պրոբլեմներ ունեմ։ Հա։ Հələ հերիքի հատը խմ։ Խմեցի, քնեցի, ոչ մի բան չարեցի, հա, եթե ենք ասենք այդ պրոբլեմը ինչ-որ ժամանակային է, որ պետք է… Հիմա հա, նստես ինչ-որ բան անես, բայց չի ստացվում մոտդ, հավես չունես, եսի մինչ, ասում ես, լավ, այդամ խմեմ, որ սրա մասին չմտածեմ, այդ եմ խմում ես առոտելու սկսում։ Ուրեմն կարող է անենց բան, հա, ասենք չգիտեմ, մի հատ շատ վատ բան է տեղում այդ ցե խոսքի, ինչ-որ, ասենք, երկրաշարժ, ու դու դրա մասին ոչ մի բան չես կարող անես, դրա ուղությամբ, զուտ պտի ինչ-որ ժամանակ անցնի, համակերպվես։ Հիմա ու բայց ես բեսամ տանջվում ես, ոչ կարաս, որ սենց հավեն նստես, չի անցնի ժամանակ, ոչ կարաս կենտրոնանաս ուրիշ բան անես, ոչ ձիչ ես հելնես, վազես սավորը։ Այդ դեպքում վազելը դժվար թե օգնի, ասենք կարող է օգնի մի քիչ ինքնազգացողություն լավանա, ֆիզիկական ասենք, բայց ասենք հաստատ եթե այդ տիպի վատ բան ա եղե, ինչ պետք է անի, ինչքան ուզում ես վազի հեծանիվ քշի, ուզում ես լողա էլ, բայց ասենք տենց ոնց որ դու անընդհատ մտածել ես այդ վատ բանի մասին, հա, բայց ասենք, հա, այսա գնելու աշենքը վրես, ման սարը թափվելու ա վրես, ու դրան էլ ուրիշ բան էլ կա, որ տիպը գնան հոգեբան, հոգեբանական աջակցություն ես ինչպես սենց, բայց այդ էլ մի… Այդ է երևի այդ դեպքում ավելի լավ լուծում, քան իրականում խմելը ոնց է ոչ մի դեպքում… Հենց էտա, խմելը ոնց որ շատ կարճ է ժամկետ է, ու ոնց որ ավելի մատացնում է, հա, պրոբլեմներ շատացնում է, այնք վազելը պրոբլեմ չի լուծում, բայց գոնե ասենք ոնց որ լավ, ասենք ամենաքիչը, էդի որ ֆիզիկական էդ մնում է ինչ-որ մակարդակի վրա, ոչ թե գնում է ներքի, հա, լավ, ինչ ֆիզիկական է։ Դե խոսանք 40 տարած։ Հաստե։ Ես է։ Դու կարող էլի 40 տարուց արա։ Հա, լավ, ճիշտ է, դու կողը չլնես։ Հա, բայց դե շատ վատ բաներին դժվար է, այտենց շատ վատ բաներին հեշտ լուծում չի կարա լինի։ Այսինքն եթե մի հատ… Բայց դրանով ա վատ։
Դե հա էլի ուզում եմ նա էլի դե չէ դա պարտա դից չի ուզում եմ ասեմ ոնց որ դու չես կարա sense մի հատ շատ վատ որոշում կայացնես չնայած լավ երևի կարաս կամ մի հատ շատ լավ որոշում կայացնես ու ամեն ինչ լավ լինի ամեն ինչ երբեք չի լինում լավ դե հա ուզում եմ ասեմ ոնց որ լավ չեմ ասում ոնց որ եթե փոքր ինչ որ հեշտ բան անելով դժվար շատ լավ բան ստացվի ինչքան հեշտ է այդ փոքր բանը դե հա այնքան ոնց որ իր output-ը էլի հեշտ լավ բան անելու փոքր լավ բան ալինելու չէ ոնց որ վախտին ես դες որ մտածում եմ որ ասենք եթե ինչ որ հարցեր կարաս լուծես ուրեմն այդքան է վատ բաներ չեն թե ինչ որ խնդիրներ կա բայց լուծվող է ավելի վատն է այդ չլուծող բաներ եղածը բայց դու դες մի քիչ մտածի ժողեցի որ ոնց որ եթե լուծում կա լավա թե լուծում չկա ավելի լավ է էլի ոնց որ քես քես տանջում լուծում ոնց որ լուծելով հա չես մեղավոր այսինքն կամ կապ չունի ով է մեղավոր բայց հիմիկվանից հետո այդ բան չես կարա անես всё кайф вообще то դրանից հետո ինչ որ մի բա հին հունական ես իմիջ փիլիսոփայությունի կարդում բարձրվեց ստոիկները մի հազարավոր տարիներ առաջ դի ջոգել են բանը ջոգել են բայց ես ինձ դեռ չես լավ զգացի ասի ես ինձ ջոգի հա դի բայց խոսքի այդտենց ասելով հեշտ է բայց իմպլեմենտացիան դժվար է որովհետև հա ասում ես, չեմ կարող անեմ ոչի բան, կայֆ, բայց չես զգում կայֆ։ Հենց հա, հենց էտա ոնց որ մի քիչ խոսքերով շատ հասարակ է դի հնչում, բայց ոնց որ դիպը դի sense ներքուստ դու իրոք զգաս որ հա, ես ոչ մի բան չեմ կարող անեմ ու դու դրանից ոնց որ հա, եկա աշխատես էլ այն դեպքում։ Ու ի վերջո մեկը լավ չես զգալու։ Գարեշ չտանջվես շատ։ Ի վերջո, այդ ոչ մի բանն է կարևոր չի։ Հա, վերջում։ Գնաց վերջը որն է։ Սենդ, բեր, լավ է։ Վերջում պարկով կայցել։ Հա, նե դու չես ըննում, քեզ են պարկով կանում են, ասենք։ Չէ, դե բայց ոնց որ ընթացքը պետք է բանանի, չէ՞։ Հա։ Բայց ով թողեց գազը ստե։ Խի թողիկ։ Պետք է նորմալ ընկերներ ունենաս, օքե։ Արա ախպելես մի թող ամեն պատահական մարդ։ Արա ախպելես եկեք եկել մտան, արա։ Կգտնենք։ Իդենց մեր կյանքից։ Ու այս խմելու վերաբերյալ արդեն ինչքան ժամանակ է մտածում եմ։ Ուս մեկը խմել։ Որտեվ սոցիալական չէ ճնշումնա թե ասենք որ գնում ես բարի միջնա։ Օրը դի ֆուս դիմա չայ վեկալեմ։ Չի ասենք ռոմլից։ Գնանք չայ վերցնենք եղելա։ Եղելա, հա, բայց հիմա դա մեր զարմացա որ ասում ես։ Բայց ոնց է սենց տանումը ամեն դեպքում ավելի դեպի խմել էլի։ Ուզում ես իրական այդ նշանակը մախամալ։ Չէ, ոնց որ եթե գներ տուն, տանը կա խմի, չէ՞ չի դնի խմեր։ Ինչ որ խմել ես ուզում։ Բայց տանը չկա մարդում, հետ ուզում ես շփվես։ Կնի, խիճկա։ Կարաս իր հետ գնալ տուն։ Ուհու։ Սարին հավաքես ու հետ ուզում ես շփվես այդ երկու հոգու ընդանեմ տուն ու շփվես։ Հա։ Ուհու։ Քիչ է հավանական, որ գնստեք խմեք։ Հա, բայց էլի որովհետև բայց էլի կաչը հավանականություն որ կնստեք խմեք։ Հա, բայց ոնց որ եթե 1000 անգամ ինձ անես 1000 անգամ ինձ, դեռ նույն մարդկանցով նույն բաներից խոսալով տանը չայ խմենք։ Ավելի շատ ընդդեմ։ Դե, եթե չես ուզում խմես, ասա եկեք եթանք մեր տուն։ Որովհետև ինձ էտա ես դրա համար մտածում տեղափոխվում կենտրոն, որտեվ որ մարդկանց ասում ես եկեք massive, ասում են massive-ը դուք ասում եք։
իրական որ ենք այդքան հերթապես ամեն ամազեն ես էլ եմ այդպես ասում բայց ոնց որ իսկ մենք սա կրուտիկները սա ինչ է սկանչի տուն նախ որը հետո առաջին զու ասենք որ գնաց մինաս անծանոթ չէ դե հա ոչ ասենք որ մոտիկ ընկերը չի մի տեսեք մի տեղ գնաց իրանց տունը դրված մենս էլի տենց կոմպլեքս է կա ու կոմոդ որ ինչ որ շատ մոտիկ մարդու կանչես չէ կանչելուց ես սուսանին կարամ կանչեմ բայց ոչ չես կանչի հա չես ուզում կանչես որովհետև իրանք ոնց որ բան ոնց որ տունը ուրիշ ձևի է էլի մի քիչ ու ասենք չգիտեմ խոսքի չես անի տանը դեյթ ասենք չէ մի տեսեք վախեն առաջի ոչ 120-րդ հա երևի հա երևի դնաց նոսին նայց 119-ը ոնց է անցել ի նախորդ չէ ոնց որ եթե սկս կամ խոսքի ինչ որ լիքը մարդով պետք է ասենք հիմնականում չեք պլանավորում որ եկեք այսօր իրիկունը կամ վաղիչիմ այսօր իրիկունը գնանք եսի ինչ անենք բան այդտենց պետք է շուտ պատահական ստացում այդտենց վերջին կենտրոնում է ստացում դե հա հա այնտեն ասենք չգիտեմ բայց դա նաև ստացվում է որ պատահական հանդիպում եք ցենց գցում բռնում եք որոշում եք գնանք օրինակ ասենք ինչ որ մեկի տուն կամ ինչ որ մի տեղ հա որը որ բարձր չի կենտրոնը հա տուն կենտրոնը շատ մեծ պլյուս է հա այդ իրականում լավ է որ ցենց չես պլանավորում բան ստացվում է ոնց ոնց որ ստացվում է արա որտեղ պլանավորելը պարտականությունն է ոնց որ պարտականություն պարտականությունը առաջացնում պարտավորություն տոլի նատակություն չգիտեմ պլանավորողի վրա որ դուք պլանավորեք պետք է ինչ որ լավ անցնի բան ասենք կամ ասենք դու ասենք ոնց որ լիդերը լինես ասես քելի կեսը ինչ ասենքն է հա կազմակերպելը բայց եթե ինչ որ մեծ բան է օքեյ է բայց ասենք ամենօրյա բան պլանավորել հաստատ չարժեց հենց ինքն բանն է հենց անենք պրոստե այդ մեկ ու ոնց sense flow-ն տարավ ոնց է անում եք էլի հա դրա համար ու Երևանը բաբշե շատ քիչ է զարգացած այդ մոմենտը տներով գնալու որ ես սկզբից գնացել եմ Վանաձոր առաջին անգամները ասացի ինչ շատ տարբեր է այդ որտեղ Վանաձորը առանձնապես ուրիշ տեղ չկա դրվսնելու Մարդիկ տներում են դրվսնում։ Կայֆ։ Բայց Երևանում համ տեղեր կա, համ էլ ոնց որ տներում տնեցիք են։ Էդ է էլի, որ մենակ չեն ապրում հիմնական ճահելությունը։ Դից ոնց որ տուն չես կանչի ժամը 10:21-ին, որ տնեցիք քնած են, որտեվ խանգարում ես կողքի սենյակում։ Մաման քնած է։ Քնած։ Մաման գալիս է, ասում է չայ դնամ խմեք երեխեք ջան։ Տատի, ճաշ, տատին, հա։ Պասս տոլմա ունեմ լավ։ Լավն է, բայց։ Հա դա։ Փլոբի է ռուսի սերելի կաղամբով փաթաթած։ Հա, նոր տարի են պատրաստվում։ Հա, այդ նոր տարվա դրամատրություններից էլ, ասենք, ինձ թվում է, էդ էլ շատ ոնց որ սենց մարդկանց մեջ մտածա օրը նոր տարի օրը պետք է խմեմ օրը պետք է լիքը ուտեմ բանեսյանյան ու սենց ոնց որ համատարած օրը դժվար է ունես դժվար է բլինչիկ չտիրելը խոսքի հա բայց բլինչիկ ուտելը շատ ված չի բայց ես չեմ սիրում կապ չունի ուտել չուտելը իրոք է դժվար է դժվար է չես սիրելը բայց դու չես սիրում ես չեմ սիրում ունես դժվար որոպեդը բա ես եմ դու սենց ոչ կներանանքում չես գերել բանտես մի անգամ համոզես սունկը չէ ուտում վախտին հասնկով ես համ սունկով ու չինի ասի ինձ ու գիտեին տենց հատուկ սարքել են գլխից քերոս կնիկը տիպը դու չգիտես ու կյանքում չես գերել գերեսի բան կնիկ կլինի հետո տենց քեսի ճոգից վատացել էի բան խոսքի հա հիմա քեզ թվում է էդի սենց սրա արդյունքն է որ վատացել է թե սրա Դեթի երկուսի էլ արդյունքն է, բայց դա կարևոր չէ, հիմա ինձ թվում է, ասենք մարդիկ թերագնահատում են, ինչքան է իրանց ուղեղը իրանց գլխին սարկում։ Ուղեղը գլխին սարկում։ Դե ուղեղը գլխին սարկում է, դա հեչ, բայց այդ ուտելու մոմենտը բավականին սկսելա թողել, ոնց որ վախտին շատ ճոստ կեր, որ
պտի սենց էսի սարք ենք ենի, պտի ելնի բան, կոնգրետ սրանից, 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 պտի սաղիտում գնանք ամեն մեկինը ուտենք սենց գնահատենք ես կամեքով։ Հիմա խոսք ես տարի լիքը մարդ գնում է Հայաստանից, ասենք ես դեկորվա մեջ լիքը լսեմ, մարդ գնում է Թիֆլիս, Պրահա, Կիև, եսի մուր, ունտեղ են նշում նոր տարին դաժը, հա դու պայտ է բան տենց, ու ընտանիքներ ավել ոչ թե տիպը ջահելներով, բայց նադրու է, թե ես հասկանում այդ մոմենտը վաբշե։ Ես վաբշե չեմ հասկանում այդ գնալը դուս, եթե խոսքի ասում նոր տարին գնանք նշենք ընդե։ Բայց եթե գնում ես հանգստանաս, հա արձակուրդը գնա հանգստացի։ Բայց որ չեն սկսում, բայց իպը փախնենք այս դվիժենիներից բան, ոնց որ այդ բանը, ասենք այդ տիպի սաղձես տիպում են բուտ սարքեք, որ պտի երկրից դուրս գաք, որ բուտ չսարքեք, հա։ Դե ինձ թվում է կարա տենց, կարա մարդը տենց շրջապատ ունենա, որ խոսքի գան իրանց տուն, ասեն յո, բաբու դու ուրա։ Չէ, ասա տենց ոչ մեկ չի ասում, լավ։ Չէ, ես ոչ թե կասեն ու դու կթողեն հետ կգնան, բայց կմտածեն արա այս բուդել միատ չէ իր դրես սեղանին այդ։ Հա, հետո ձիպը կգնան մյուսին կասեն, հա, էլի արեն։ Բուդա էլի հիմա, սավսը ունենք հիմա։ Բայց դա ինձ թվում է շատը ոնց որ կրուտիտի թեմա է, որ ասենք հիմնական համատարած մարդիկ պեսամ շատ են ուտում նոր տարում, սաղորը ուտում են, չէ՞ չի դեզում, հա սաղորը ուտում են, նստած են, տեղը շարժվում են ասենք տաքսիով կամ մեքենայով մի տնից մյուս տուն, էլի ուտում են, ասում են օրա դե զաստավիտ են անում, ես չեմ ուզում, բայց ուտում եմ, չես ուզում մի կերասը, չեմ ուզում ու բերց, ու ասենք սախ-սախ քաշ են հավաքում, հետո ասում են ես 3 ամիս պտի չգիտեմ ինչ անեմ, որ նոր տարվա գերածներս անը, դե այդ բաբշը մենակ նոր տարվա չէ, այդտենց բան մոմենտ է, որ Հայաստանում տոնը կամ խոսքի ինչ-որ արարողությունը սխ ուտելու շուրջ է, պտի ուտվի, ոնց որ հարսանիքի հիմա մի քիչ էլի սկսել է շեղվը, բայց խմելու շուրջ, ասենք չէ դե ուտել խմել, հիմիք ոնց որ ուտել խմելու, ոչ թե խմելու կամ հարսանիք, որ ասենց գնում հարսանիք հաց ուտեն, խոսքի խի է, նիխի ես խի է, դե ոնց որ մի քիչ հասկանալի է, խիա, որովհետև վախտին ձիպը եղել է բանի ստատուսի մոմենտ բան, որ ստում է մնացել էլ է ուտել է, դե ուտել է, որ սենց թանգանոց ուտելիքներն են բան, այդ ենց, այդի հա, որ հա, խի չէ, որ ցույց տաս, տես ես կարամ չգիտեմ քանի հազար դոլարանոց հարսանիք անեմ, մի 600 հոգի մարդ ես կանչում, որ սաղին զարմացնես կամ չգիտեմ, քան ասենք չես կարելի այդքան ծանոթություն ունենաս, կարաս, կարաս ծանոթություն, բայց սա ոչմ տեսակ ինձ թվում է, ասում ես խնամիներին տենում ես սաղ, չգիտես էլ լավ պատմեմ, դե պատմի լավ, ինչ հետո հետաքրքիր չի, բայց խոսքի հարցանիքը հլա ասենք ու հարցանիքը ավելի բաներ անում, որտեւ պետք է համ ցույց տաս սաղին, համ պետք է ցույց տաս խնամիներին, համ պետք է ասենց ինչ որ անշուրանդուրը բլիքը խառը մոմենտներ կա հարցանիքներում, բայց ասենք կնունքա թեկուս խոսքի սովորական կամ ինչ որ բանակի քեֆա բան, էլ ի՞նչ են հավաքում են խմում, չէ՞, ու ուտում, հա բաբշե սա խրիկներն է ուտել խմելով անցնում, հլը խմել է էլի դրամաբանական ակոնեկի սատ հատ, մի քիչ առաջ ոնց որ դրամաբանական չէր քո համար, չէ դե կարամ հասկանամ ինչ է տեղ տեղի ունի խմելու, դե սովը գիտես խի են ուտում, որ կարինա շատ խմել, որ սովս փորին ես խմում, բաբշե սենց տալիս բարակալը թափում աշկետ, դե հա գիտեմ, տեսել ենք, լսել ենք, բայց մոտոցե ինչ է ուզում ասել, դե իրական մետի ինձ թվում է սենց օքեյ է, պրոստը ինչ-որ սենց վատ կողմա գնացել, շատ է դարել, հա, որտե վախտին ասենք պտի
ոնց որ շատ սենց լավ հաց ուտել 200 հոգով, կարեր ամեն մեկը կյանքում իրան մի անգամ ցույց տա թույլ տար կազմակերպել խոսքի կամ տես մի բան, հիմա ասենք ու մի քիչ ավելի բան մոմենտ կար այդ ամեն ինչում էլի, ոնց որ սենց անկեղծ, որտեվ խոսքի ասենք ես մեր գյուղի հարսանիքներ եմ եղել փոքր վաղ, սենց հավաքվում են ցած գյուղով, ինչ որ կնանիք սարքում են բան, ոչ ուսավ եւ իրար հետ են չէ սարքում ուտելիքները բերում բան, հա սաղ իրար բերի, ոնց որ ցած հավաքում են, մեծ ընտանիքա սարքում են, հարևանի կովը մորթում են, ես իմինչ ու տենց մի քանի օր սկզբից սենց են դրվստում, հետո ընդե, հետո խաչ, հետո ես իմինչ սենց ինչ որ, հա, բայց հիմա դարը ասենք այդ մեր գյուղի բարեկամներին, որ ասեմ, որ խոսքի բանը հարցանիքից թամադային փող եմ տալու թամադայություն անելու համար, կարևոր կլինի որ ես կասեմ, բայց ճիշտ է կանեն իրականում, հա, ես եմ ասել, ասեմ 600 հոգի կանչում ես, այդ 600 հոգու մեջ մի հատ թամադայ, ասեմ մի դրան հարգո խոսքին կա, այլի որ կենաց գիտի մի 10 հատ որ կարա նորմալ ասի, եկամ ինձ թվում է որ այդ հարցանիքի մարդ կանչելու պահը շատ ուրիշ է մի քիչ, ասենք ոնց որ չէ, դես այդ դես էլ իբբսե խնդիր չեմ տեսնում, հա, եթե գոնե մի շատ մարդ նշես սաղի հետ ես, ու ոնց որ մի տեսակ sense դաժե reunion-ի մասը իր մեջ, որ ասենք շատ, ասենք լիքը մարդու շուտվանից չես տեսե, չի ստացվել տեսնել եւ այլն, բսակվում մի հատ արագի մեջ բսակվում ես, ու ասենք օրինակ տարբեր երկրներից կկանչես էլի, ասես իմ հարցանիքն է, բան դա ոնց որ կոպիտ ասած մի անգամ ես կամ ոնց որ դե նա, բայց ենթադրվում է, էլ չէ, ենթադրվում է որ մի անգամ էս էլի այտենց մեծ ամուսնանալու, հա, չգիտեմ ենթադրվում չէ էլի, բայց ինքն ամուսնանալուց հաստատ չես պլանավորում հաջորդ ամուսնությունը, դե էլի ասածս էդ է, այսի թափը փսակ արագի մեջ մի հատ մարդ կար էլի ֆրանսիայից պետք է գարտենայ, հետո կմտածենք ինչ ենք, բայց ես մի բան եմ ասել, բայց մոռացա։ Ինչ որ շատ ես մոռանում։ Գնուց ցամա որտե հարսանիքից էի ուզում ասեի, որ ամուսնանալու մեջ չեմ իշում լավ։ Վերքեն դերջին ես։ Ասմեն կանաչ չայ օգուտը podcast-ին, հիշողությանը, կյանքին։ Ահա, հա, բանը, այդ ուտելիքներից էի ուզում ասել, թամադաներից խոսքի։ Հա, լավ, հիշեցի։ Ասենք մարդիկ կան, ում մասնագիտությունը թամադա է։ Okay։ Ձեր մեծ մարդիկ դերնա։ Դե հետաքրքիր է, երբ է առաջացել։ Ինձ թվում է տենց Ռուսաստանո տեղերից է տեղի տարածվել։ Հա, ոնց որ մնացած մշակույթի մասը։ Թամադան, թամադա։ Դա իմապես ինչա կնա։ Դա իրենք վերցրել են, ասենց։ Վրացական, հա, ինչ որ։ Դժվար հայկական, հայկական։ Չէ, հայկական չի հաստատ։ Հայկական ծեղանավար է, ինչ այդ տիպի։ Դե դի, դի նոր են թարգմանել, հաստատ 5 տարի առաջ են թարգմանել, կամ ինչ որ թուրքական կամ վրացական։ Հայ դիտենց այդ տիպի էս կոմերի բառը։ Իրանական։ Բայց ամեն դեպքում բարարնի։ Ահա, չգիտեմ, ոնց որ որ ինչ ասես կարա, բայց ասենք ու ես մի անգամ եմ տես այս վերջերս եղել հարսանիք փողով թամադայով, որան նենց վատ իսպանական ամոթ առնում, որ իսպանական ամոթ, որ ոչ մի անկեղծ բան չկա իր ասացի մեջ, իսպանական ամոթ, որ ինչ որ մեկը նենց բան անում, որ դու կաներ կամա չէիր, նայում ես ամաչում ես, հա, օքեյ, որ խոսքի միստր բին ես նայում, սենց վատ զգում քեզ, մի քնի կայնած տեղը, մի քնի, հա, դե իսպանական ամոթն է դրանից առնում թամադայի նկատմամբ, հա, որովհետև հելնում ինչ որ բան աստեղծություններ ասում, ես իմինչ մեր սիրելի չի այն, որ բաբշե քո սիրելին չի լինի, ով ես այստեղի փող են տվել, շատ կեղծ է, դե փողը հայտորեն բեսա կեղծի սահմանումն է, փող են տալիս, որ լավ լավ բաներ ասի, կամ ասենք նույնն է փողով լացողները, որ գնում են, դե փողով լացողը 5 դիվիժենի է, բայց քի են արել փողով լացող, հա,
Այսինքն Թամադան հլը պարզ է, որ մարդկանց ուրախացնի, լավ կենացասի բանեսի, բայց ինչի դու գնաս հելի ցուցամարլության ավելի շատ լացող մարդ տենաս հլը, որ իմաստը ցուցամարլության տիպը, որ հերս մեռել, որ ինչ-որ մեկի հերը մեռել է, իրան ինքը ոնց որ տեսեք ինչքան մարդ է տխրել, հեսա նայեք ոնց է հանգավորված բանաստեղծությունը, ինչի է մարդը մտքով անցնում լաց փող լացող բերել, այսինքն ինչի է մարդու մտքով էտի անցնում, ոչ թե տխրությունը, որ իր մեջ կա, որ իր հայրը մահացել է, այսինքն ինչ որ հավայի դե հա ֆտաբանության հետևից են ընկնում, դե ակնհայտորեն անգերծության ոչ մի նշույլը այդպես բաներում չկա, հա, բայց քիչ բանում կա էլի, ինչի որովհետև սա թատրոնը ցուցամոլուկ կյանքը խաղա, մենք էլ դերասաններն ենք խաղի, հա, խաղը դիպո պլեյա, հա, խաղ չես ուզում էլի ներկայացումը, ներկայացումը դու էլ մեջի դեր, դու ես ընտրում իրականում քո դերը, կարաս ինչ դեր ուզես խաղաս, հիմա քեզ Mortal Kombat-ը, հա, հիմա քեզ Sub-Zero-ն է, դու Sub-Zero-ն ես, դες ընտրեցիր արդեն քո համար, քեզ ձեռը տալիս ասենք խաղալ Տիգրանի դերը, ով որ ասենք աշխատում է ինչ-որ մի տեղ, պոդկաստան նկարում, շախմատա խաղում եւ այլն եւ այլն, խմում է, չի ասկամ խիա խմում, դու այդ դերն ես խաղում, չէ՞, ապա այդ դուտի, բայց կատալոգը դու ես կազմում, չէ՞, հա, դու ես կազմում, էլի դու ես կազմում, ոնց որ ինչ որ ունես, չէ՞, որ բեսամ դերասան ես, կարաս ինչ դեր ուզես խաղալ, դե հա, հենց այդ է, այսինքն ոնց որ հարց այնա, որ ինչից ելնելով ես դու այդ դերը խաղում, ինչերից, այսինքն հիմա social հասարակության ճնշումից, ես իմ քո ներքին ուզելու, ես իմ ինչերից, զգում ես, օրը ես ուզում եմ գնամ ֆուտբոլ խաղամ, գնամ ֆուտբոլիստ դառնամ, բայց դա էլ դա ինչո՞ն է կերծավորոտ մոմենտ կամ ամեն ինչում, որովհետև դժվար է ասել ես անկեղծ ուզում եմ չգիտեմ ինչ անեմ, դե մի քիչ իմ համար դժվար է դա ընդունել, բայց ոնց որ ես հավատում եմ, որ անկեղծ ուզել կա, ես կարամ անկեղծ ուզեմ ինչ որ բան, այսինքն բնականաբար դրան ոչ մի ստուգելու ձև չկա, դու չես կարա ստուգես ես անկեղծ եմ ուզում, դաժե ես չեմ կարա ստուգեմ ես այդ անկեղծ ուզում եմ, թե չէ, կարող է ինչ որ sense հավեի trick-եր լինի, որ հյավնի բաներ, որ հաստատ չես ուզում, բայց ձև ես տալիս, որ ուզում ես, ցույց ես տալիս, որ ուզում ես, եւ այլն եւ այլն, դա հա, բայց ասենք ինչ որ բաներ կա, որ ինձ թվում է, որ ես անկեղծ ուզում եմ այդ անեմ, ու դու քեզ թվում է հերիք է, էլի դու քեզ թվում է, որ անկեղծ ես ուզում, հերիք է, come on everybody двигай жопой суки бляди come on everybody двигай жопой суки бляди. Եթե դու անկեղծ ուզում ես մարդկանց տեսնես, հնարավոր է այդ ըստ քեզ անել առանց ամուսնանալու 200 հոգու, ասես եկեք հավաքվում ենք, բնականաբար հնարավոր է, բայց ոնց որ sense ինչ որ բանի շուրջ է գելի հավաքվում, ու ասենք ոնց որ դու չես կարա այդ 200 հոգուն միանգամից հենդլ անես, ու իմաստը այնա, որ դու իրենց բոլորին տեղեկացնում ես, որ էսի հարսանիք է, էսի ոնց որ ինչ որ տենց մեծ բան չի, բայց ասենք ինչ որ ժամանակ մենք իրար հետ կանցկացնենք, բայց հաստատ իմացի կոտի շատ չի լինում, որ ռեյունիոնն է ալնում, եթե դու խոսքի հարցնես, ահա, ոչ մեկ է դու չես շփվում համարյա, հա, ես մի երկու հատ գնաց պայպարել ձեզ բան, սո դե շատ կարող է, ես օրինակ չեմ եղի, ես օրինակ ոչ մի հարսանիքի իմ ծանոթների չեմ եղա, ես ոնց որ շատ եմ ուզում լինեմ ինչ որ իմ ծանոթի հարսանիքի, որովհետև ծր համար այդ տենց ռեյունիոն ես ուզում, չէ, այդ մի բանա, որը որ ես էքսպերիենս չեմ արել, ու ես համարում եմ, որ կարող անցնի շատ լավ հարսանիքը ինչ որ հիմա, բայց ես ավելի շատ ասում եմ ուսկի մարդկանց հետ, ում հետ որ շփվում եմ կամ շփվում կամ շատ չեմ շփվում, բայց հազարից մեկ, բայց ես կուզենայի իրենց հետ այսպես ժամանակ անցկացնել, բայց խոսքի դրա համար պետք է գնաս հասնես օրինակ ուրիշ երկիր, դες պրոստատ չես գնա էլի, ասես եկել եմ, քել
քեզ տենամ, հետո այնտենց կանես, պրոստը ոնց որ այնտենց մի քիչ ով չում կարմ ձևը կերպեմ, հա, պատկերը, դե հա, բնականաբար ուղակի ինքը ինչ-որ բանի շուրջ եք հավաքվում, որը էլի հա, ասենք ինձ անհանգստացնող պահերից մեկ է նա, որ 200 հոգին չեն կարա, չէ, բոլորը միաժամանակ դինեն ուրախ, օքեյ, բայց չես տեսնի հարսանիքին նստած տխուր մարդկանց, բայց ոնց որ հաստատ իրանք բոլորը տենց ինքնա կամ չեն շպտում այդքան, որովհետև եթե իրանք ոնց որ կարա լավը լինի իհարկե սաղին բան հարսանիքա բան, բայց քիչ է հավանական էլի, երևի լավ օրինակ չեմ ասում, բայց որ գնում ես հարսանիք, որ գնում ես հարսանիք 200 հոգանոց ու գլխումը դա անդհատ պահում ես, որ ես ինչ կեղծավորություն ա տիրում, իրոք հենց տենց ես զգում ես, հա, օքեյ, բայց եթե տենց չի, եթե ասենք մենակ քո գլխում ա էտի, բայց իրականում տենց չի, էլի կզգաս, դե չէ, դե չգիտեմ, իրա ես էտ ոնց որ ասաց քո ընկերների հարսանիքներին, չէ, իմ ընկերները չեմ պսակվել, կուզե իրանի ունե կա տենց ցանկություն հարսանիք գնալու, հիմա տենց շատ մեծ է ինքը ուղղակի հարսանիք գնալու ցանկություն, հա, ծուր քո ծանոթ, ասենք մամ ծուր քո ծանոթ էլի, ոչ թե մամա ինձ, պապա ինձ, չէ, չեմ, չէ, վեշտի ամառներն ալնում, դե ամառն էստեղ չեմ, բայց կանչել են, չես գնացը երկու անգամ կանչել չեմ գնացը, օքեյ, բայց էլի պտի գնայ, հետո խոսքի հարցնում է տղեկին ոնց անցավ մեր ընկերոջ հարսանիքը, ասում են բեսամբ լավ, սախը մեր մերել են, ես իմացել որ եթե ինչ խնջույքը լավ անց է, ուրեմն մեկը մերած բան է, ասենք չի լվացեն որ ոնց անցավ, ասենք ես ասեն շատ թույն ժամը 10-ին սախ սիրում կերանք խմեցինք, ինչքան հերան գնացինք տուն քնեցինք, ես ասեմ ոնց անցի հարսանիքը, ասեն լավ գագոն մերավ, իսկ այդ կարգի այդպես լավ անցելա, բայց հիմա ոնց էլ ես կուզեի, բայց կարա լավ անցնի, մեռնելու անցնի լավ էլի, հա, էլի լավ անցնի, բայց առանց գագոյի մեռնել, չէ, իրական էդ էլ է բան մոմենտ, որ պիտի լավ անցնի ոչ սովորական, եթե սովորական է էդի ինքան էլ լավ չի արդեն, հիմա դու կարաս պատկերացնես լավ ինչ-որ խնջույք, որի մեջ ալկոհոլ չկա, որտեղ որ դուք միշտ բոլորդ սթափեք, հետո հարցնեն ոնց անցավ, ասես օրը շատ լավ է, նես թույն նստած խոսում էինք, կամ լավ խնջույք, որ ալկոհոլ չկա, հա, որ սթափեք, ինչքան հոգանոց ուզում ես պատկերացրու, այսինքն ես չեմ հավատում խոսքի 10 հոգուց ավել լավ խնջույքի, չէ, որ նախ ոնց որ 10-ից ավել էլի կարա լավը լինի, բայց ինձ խմբերով էլի միանշանակ չի կար, անհնար է, դու քո չես խոսալու, չես կար, հա, ու էդի նորմալ է, որտեղ ասենք ինձ խմբերն ես ինձ իրանք ինձ օրա բետել ա մոմենտ հարսանիքի վաղ նստես նովիա, այսինքն կոմսով ա ոնց որ, ահա, ասենք որոշում են դու որտեղ ես, հա, որոշում են կողքերդ ով անեստելու, որ հանկարծ դու քես լարված չսկաս, բան սաղ տոշնի, ստեջայերներն են, ստեղ կարմիր մազերովներն են, բանց ես բաժանում են, խոսքի, ասենք, պապուսան, բարեկամներից գյուղի, ասեմ, գնում ես հարսանիք, բայց պիտի ստեն ես, տես գայ բամատ կտնի, դպրոցը, չորդասան, էլ մեկ ստեպ պիտի նստենք, մեկը հելի փողտանք, արտասան ես, ես ինչ թատրոնը, բայց ասենք, պապս, շատ դիաբետ ունի, ինձ վատոտ ու ոչ խմել է կարելի, ոչ ուղոտ բաներ ուտել, ոչ ծխել, կանչել են հարսանիք, բան մեջ բերում եմ, ասում դի գնամ ոչ ուտեմ, ոչ խմեմ, ինձ գնում եմ համերգ, էլի գնում եմ համերգ, ինչ անեմ, համերգ, հա, դառնում է համերգ,
Այդպես չգնաց համերգ։ Ու ոնց որ դու այդ համերգի պատվավոր հյուրը լինես։ Տաթոր ունես։ Հա ու մյուս մոմենտը, որ ասենք գնում ես հարսանիք, արդյոք ինչքան վատ կլինի հարսանիքը, գնում ես հարսանիք, դի տանես փող կամ ոսկեին, արժեքավոր ինչ-որ բան։ Հա, որ այդ դիտես, ես չգիտի, չեմ գնացել, չգինեմ էլի։ Հա, ես չի, բայց տանեցի քո գնում են, ու պտի ասենք տանես մի ասենք, չգիտեմ ինչքան է տանում, խոսքի 30,000 ասենք, կամ 20 մարդը։ Մարդը 20, ոնց որ քեզ ստիպում են, փոխտաս, գնաս ռեստորանում հաց ուտես, շուտ մի կապուշ-ապուշ բաներ արտասանի լսես։ Բայց դա ռեստորանի փոխտա, թե ինչ որ մի բան էլ ավել։ Այդ դի ոնց որ ինձ թվում է նենց են գնահատում, որ ինչքան քո համար փող են տվել ընդեղ, դու այդքան է տալիս վերադարձնում։ Դա լրիվ հա համերգ է էլի։ Հա, Թոմս էս առնում գնում։ Թոմս էս առնում էս հաց էս ուտում, ինչ որ մեկը։ Չա վելովը գներ համբերգեր կարում։ Հեջ լավ մաս չի։ Հա, մոտեր հարսանիքն է։ Ու մենակ հարսանիքը չի էլի տենց։ Ծնում դա կնունքա, հարսնիքա։ Ծնունդ կնը։ Ծնունդ։ Ծնունդ։ Դե բաներ տենց խոսքի 40-ամյակ 50-ամյակ տենց։ Ուհ։ Ինչ որ մարդիկ դի սենց հանդիսավոր նշում են էլի։ Դիքը մարդեն կանչում բան։ Հա, բայց ինչ վատ բան կա, այսինքն։ Ոչ մի վատ բան չկա։ Դի ոնց որ ավելի թխերաճեմ հարսանիքը, որտեվ գոնե համադաջ։ Չէ, օրինակ ծնունդը ավելի ոնց որ անձնական է, հա, ծնունդը ոնց որ մի հոգու շուրջա, ու դու ծանոթների դես սա կանչում ենթադրենք։ Չես ասում, օրը ես խնամի պտի կանչեմ, խնամի չեմ կարող կանչեմ, խնամի կնգան կամ եսի։ Չէ, ծնունդը ավելի լավ մոմենտ։ Խնամիկ ձյաձյային պտի կանչես, պտի կանչես։ Խնամիկ ծյոծյային պտի կանչես, պտի կանչես։ Բայց դա ծնունդն է մի քիչ բան էլի, որտեղ զուտ, եթե սենց ամենահիմքից նայես, ինչի համար ես դու այդսախ անում, անես, որ դիպը մոտիկներդ ուրախանան, որ ծնունդը տա, դե հարց չկա։ Բայց BF, ասենք ինձ դիքը եղելա տնեցիկ բան անեմ, բայց դիպես ծնուն չես անում, բան։ Ու ասենք իրանք կազմակերպեն բարեկամներով բան, սենց խոսքի, ասենք էլ ինչի համար է այդ, որ ես իրիկունը գնամ տուն, ենթադրենք, հիմա ինչ որ մարդիկ ծնունդ սենց նշում։ Դե լավ, դուք նշեք, ես հենեմ։ Դե իրանք մարդիկ հասկանում են, ինձ թվում է, բայց իմ մոտ է դժվարություն առաջանում հասկանալ էլի, թե ինչ դիժենի է։ Ես եկամ պեսամբ եվ իտենց 18-19-ից հետո ծնուն չէի նշել Ռուսաստան։ Հա, ենց ասենք շատ թե էդի ծնուն նշել չէր, ասենք թե ինչ-որ հավակվում ես, ինչ-որ ուպրծ, ինչ-որ դու պատիվ ես տալիս ու վերջ։ Դե հա, հա, ոնց որ այսօր ես եմ թակում հաշիվ։ Հա, բայց ես վերջի ծնունդս նշեցի, ստեղեի նշեցի ու սեպտեմբերին, դու էլ կայր, բայց մեռած էիր, լավ էր անցել, տիկոն մեռել էր։ Որտեղ էինք, որ այն տանը, որ վերցրել էի։ Արա, հա, ճիշտ է, չի մեռը, այդ պրոստ արշավից հետո էին եկեք, չէ, հա, նույն բան չի։ Չի, արա, պտի սենց վատանաս, ինչ-որ գողլիքը վատ բաներ ալնի, որ ասես չոտքի լավ անցը։ Չէ, լավ անցավ, օրինակ ինչ-որ մարդկանց մոտ լավ անցել էր, չէ, թե չէ, լավ, ամեն դեպքում, լավ, ոնց ես կգնահատես։ Շատ լավ, ես պեսամբ սենց ոնցոր
գոհ էի, թե ոնց անցավ, ու ասենք սենց նենց էի ինձ թվում արե, որ դե ծնունդը ծնունդը, բայց ոնց որ ֆորմատը սենց ոնց որ պրոստը գալիս եք, հավաքվում ենք ստեղ իրար հետ, ժամանակ անցկացնենք, լրվեցնենք ու վերջ, ով երբ ուզում է թող գա, ով երբ ուզում է թող գնա։ Հա, լավ չէր։ Շատ լավ էր։